Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Եթերում ազատ շփումն է եւ իմ այսօրվա հյուրին շատ լավ ճանաչում եք, արդեն մի քանի անգամ մեր տաղավարում եղել է, զրուցել ենք ամենատարբեր հետաքրքիր թեմաներից եւ այսպես զրուցակիցս է Եվրոպայի հայերի համագումարի ղեկավար Կարո Հակոբյանը։ Արգանքներս, ողջույն, շատ ուրախ եմ կրկին հանդիպելու համար։ Կարո ջան, մի հատ էսպիսի համառոտ հարց։ Ինչ է իրենից, նախ գիտենք ինչ շրջանակներում եք եկել վարչապետի հետ հանդիպումներ եւ գագաթնաժողովներ համահայկական, իմիջայլոց վարչապետը բավականին հետաքրքիր ելույթով հանդես եկավ, երևի թե ոչ այնքան ըմբռնելի շատերի համար, բայց միևնույն ժամանակ բավականին իմաստուն դիպուկ թիրախին հպվելով։ Հիմա տրամադրություններից կխոսենք, արդյունքներից կխոսենք, բայց այնուամենայնիվ ինձ ամենաշատը հետաքրքրում է Եվրոպայի հայերի համագումար, ինչ է նշանակում, որովհետև գիտենք Եվրոպայի հայերի միություն, գիտենք, չգիտեմ, քաղաքներում, երկրներում միություններ, նու մեծ մասը գիտենք ովքեր են, ինչի համար են, ինչ են անում, այն որ մի 4 հոգով մի հատ միություն են բացում, կազմակերպություն են բացում, եւ ինչ գործառույթներ է իրականացնում Եվրոպայի հայերի համագումարը, եւ արդյոք այսօրվա այս հայերի Հայաստանի արևմտյան գործունեության հետ, Հայաստան արևմուտ գործունեության մեջ ու լավարկման մեջ հարաբերությունների իր դերն ու նշանակությունն ունի, թե ավելի քիչ քաղաքական է, չգիտեմ, մի քանի բառով եթե կարելի։ Իրականության մեջ Եվրոպայի հայերի համագումարը, որ կազմվել է 2003 թվականին, իր ամբողջ 20 տարիների աշխատանքի մեջ ունեցել է վերիվայրումներ, ժամանակաշրջան է եղել, որի գործունեության հիմքը եղել է, ասենք, ցեղասպանության ճանաչումը, ժամանակ է եղել, որ մենք կատարել ենք հատուկ լոբիստական աշխատանք, ասենք, Արցախի վերաբերյալ Հայաստանի հարաբերությունները Եվրոպայի հետ, ժամանակ է եղել, որ մենք մեր ուշադրությունը կենտրոնացրել ենք հենց Եվրոպայի հայկական կազմակերպությունների հետ, միությունների հետ առնչվելու, համագործակցելու, համատրելու, իսկ 2018 թվականից ես կարող եմ հստակորեն ասել, որ լինելով Եվրոպայի հայերի համագումարը, լինելով հասարակական կազմակերպություն, շատ հստակ կերպով, ասենք, քաղաքական աշխատանքները, որ տարվել է, իր չափանիշները ճանաչել է, մինչև որտեղ կարելի է խոսել, մինչև ինչ աստիճանի, սա շատ կարևոր է իմանալը։ Մենք ասենք նախկին ռեժիմի ժամանակ մենք քննադատել ենք, բայց մեր քննադատությունը եղել է հասարակական կառույցների հիմքի վրա, թերություններն ենք ասել հստակորեն, առանցի ասենք ծամծմելու նույնիսկ եւ այլն։ Եվ որ ուրեմն Թավշյա հեղափոխությունը սկսեց, մենք այն կազմակերպություններից ենք եղել, որ ես կարող եմ ասել առաջի կազմակերպություններից, որը ասենք աջակցել է այս շարժմանը, քանի որ Եվրոպայի հայերի համագումարի անդամ կազմակերպությունները, անդամները իրենք յուրաքանչյուր իրենց երկրի մեջ հսկայական քաղաքական հասարակական մշակութային աշխատանք են տարել, այնպես որ Հայաստանի ներքին շուկային շատ լավ ծանոթ են, չափից ավելի, որտեվ այդ քննարկումը անընդհատ անշարժ է, բախվել են որոշումների, անընդհատ որոշ գաղափարական հակասություններ, եւ դա թե հղկեր է մեզ որպես հասարակական կազմակերպություն, եթե ավելի շատ տեղյակ լինես ինչ է անցնում, ինչ չի անցնում, իսկ հեղափոխությունից հետո էլ բնականաբար մենք ձեռնարկեցինք կազմակերպչական աշխատանքներ տանելու նոր, եթե ասում ենք Հայաստան, նոր Հայաստան, նոր սփյուռք, նոր սփյուռք ասելով շատերը տարբեր բան են հասկանում սատակը, մեր խնդիրը այն է, վտանգավոր արտահայտություն է, ոչ թե նոր սփյուռք, մեր խնդիրը այն է, որ ինչ որ սփյուռքյան կազմակերպություններ կան, մնում են իրենց տեղում, աշխատում են, այլ պարզապես պետք է ավելի համակերպված աշխատել, կազմակերպված կերպով, համաձայնեսված, ավելի լայն հեռանկարային կերպով, սա էր դրա համարը, որ մենք ուրեմն կազմեցինք ուրեմն մի հատ մեծ հավաք խորտաժողով տարբեր տեղերից եւ այլն, եւ աշխատեցինք շարունակել, կովիդը եղավ,
COVID-ից հետո արդեն պատերազմն է, դեպքերն են, որոնք արդեն հարցերը փոխում են, բնույթն է փոխվում ամեն ինչի, դժվարություններն է շատանում, այստեղ արդեն ասենք այս րոպեիս, ես համար կարևորը Հայաստանի անվտանգությունն է, Հայաստանը որպես ինքնիշխան պետություն, ինքնիշխան երկիր պահելն է, զարգացնելն է, դա որպեսի այլևս անցյալի նման ուրեմն մենք այն ստրուկի դիրքի մեջ չլինենք, սա շատ կարևոր է։ Այս ուղղությամբ բնականաբար հենց այնպես, որ ասենք Հայաստանում բևեռացում կա, էլ ասենք դեպի հյուսի, իմ կարծիքով բևեռացումը հազար ներողություն է, ստեղ իմ մոտեցումն ասեմ, բևեռացումը այդքան մեջի, որքան ներկայացվում է, ու այսպես է, կա բևեռացում բռնապետության, եթե կա բևեռացում, դա բռնապետության վերադառնալը կամ ժողովրդավար ապագա ունենալն է, ընդ որում ապագայում ամենատարբեր կառավարություններով, բայց ժողովրդավար, եթե կա բևեռացում, ես երեկ մի հետաքրքիր բան էի դիտում ռուսերեն լեզվով, հայերեն փոքրիկ մեջբերումը հրապարակեցի, մսա հիանալի սերունդ է, այսօրվա սերունդը ուզում, չի ուզում զովել, ուզում է ապրել հանուն պետության, այսօրվա սերունդը ուզում է ապրելն է, հիմքը, իհարկե հարգելով, փառաբանելով մեր բոլոր ժամանակների երոսներին, բայց այսօրվա սերունդը ուզում է, փորձում է ստեղծել ապագա, այնինչ որոշ ներդրված խամաճիկներ փորձում են վերականգնել անցյալը, այդ տարբերությունը, բևեռների տարբերությունը սա է, ասենք վերջին հաշվով որևիցե մեկը այդ բևեռների ներկայացուցիչներից Քոչարյան, Սերժ չէ, իրանց այս պայծառ դեմքերը չակերտավոր, որևիցե մեկը ռազմավարություն ապագայի մասին մինչև հիմա չի ներկայացրել, ընդամենը ուզում են վերադառնալ, ու վերջ, ինչի վերադառնաս, նայում ես իրենց, հասկանում ես ինչի են ուզում վերադառնալ, այս բևեռը, որ դուք ասացի, իրականության մեջ դա է, այն ինչ որ կա, ասում ենք քաղաքական իմաստով, դրա ենթական է, այսինքն հիմքը դա է, որ դուք ասում եք, և մենք նայենք դեպի ապական, նայենք դեպի առաջ, նայենք թե դեպի հետ նայենք, սա է կարևոր, ու բնականաբար քանի որ Ռուսաստանը այն երկրներից է, որը որ հետ է հինն է փորձում վերականգնել, սովետական միությունն է ուզում վերականգնի, եղբայր վաղվա մասին մի բան փորձեց ստեղծել, ես մի բան ասեմ, այստեղ իրանք արդեն հարմար է իրանց, նույնիսկ հեղափոխությունից առաջ ասենք, չէ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ, եւ որ մենք աշխատում էինք կապ կար, օրինակի համար Եվրամիության կառույցների հետ եւ այլն, մեր ընկերների միջև, մեր շրջապատի միջև, ընդհանրապես Եվրոպայում ապրող մարդիկ ամեն ասում են, կլինի մենք Եվրոպայի, Եվրամիության մերցենանք, մոտենանք, նույնիսկ անդամ դառնանք, այսինքն ցավություն կա, ինչու, որովհետև զարգացած երկրներն են, ժողովրդավարությունն է իր ամբողջ թերություններով, չէ՞ ասում, դե բնական է, չէ՞, աշխարհն ամեն ինչ, հիմա եթե ասեմ, նույնն է, չի փոխվել, որ ընդհակառակը ավելի սրվել է, հարց որ անպայման կարիք կա, որպեսզի մենք ուրեմն նաև այն ուղղությամբ, որը դեպի զարգացում է տանում, մտածենք և քայլեր առաջ դնենք, սա ամենից կարևորը, այդտեղ ներդնելով նաև մեր սեփականը, մեր ունեցածը, ոչ ոք չի ասում, քո ունեցածը մոռացի ու գնա վերցու օտար, թեկուզ եվրոպական, բայց օտար բարքեր, իրականության մեջ ինքնությունը պահելը հիմքն է, այդ ինքնության վրա դու կարողանում ես ստեղծել քո ապական, յուրաքանչյուր ազգ իր մշակույթով, իր ինքնությամբ է մոտենում այդ Եվրամիությանը, սա է կարևորը, իսկ Եվրամիության մեջ էլ տարբեր կառույցներ կան, աչից բռնած մինչև ձախ կենտրոն, դու պիտի լավ ճանաչես, ես շատ կարևոր է, որ մեր Հայաստանի քաղաքագիտությունն է պահանջում, քաղաքագիտություն, եւ ասում ենք Եվրամիություն, արդյոք ճանաչում ենք այդ Եվրամիությունը, ինչ է, ինչացու է, որտեղից է եկել, ինչպես են, ասենք, ես օրինակ ասեմ, Շվեդը 1995-ին առաջին անգամ մտավ Եվրոմիության մեջ, շատ էր շուտ, հենց ուրեմն ազգային ժողովի մեջ որոշում կայացվեց, որ դնենք 50-55%-ով ընդունեցին, ասենք, այնպես չէ, որ Շվեդը ուզում էր մտնել եւ այլը, հենց ասացին, այ հաջորդ ասացին համեցեք, որտեղ ամեն կառույցներ կար, այն ժամանակվանից մինչև հիմա մեր, ասենք, կենսամակարտակը անընդհատ իջնում է, որ հասնի մյուսների մակարտակին, բայց այստեղ խնդիրներ կան, որ իրենք հեռանկարը տեսել, որ հեռանկարային հարկով իրենց մտնելը Եվրամիություն օգտակար կլինի, Նորվեգիան չի մտել,
Օրինակեմ, այսինքն յուրաքանչյուր երկրում մեզ Բրիտանիան էլ մտավ դուրս եկավ։ Մտավ դուրս եկավ, ասենք քաղաքական, այս քաղաքագետներ պիտի պատճառ իմանան ինչեր, ինչու։ Դե մեր ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը նախ քաղաքականությունը մի քանի տարի առաջ են ցանել նոր ծիլերը բուսում, հա։ Ու քաղաքագիտությունն էլ ինքն իրենով ավելի շատ տարածաշրջանային կամ մերձ ռուսաստանյան, հա։ Դե ամենամոտ կայսությունը դա ես չեմ ուզում թերագնահատել, կասել լավա թե վատ, չէ, բայց խնդիր կա իսկապես աշխարհը չճանաչելու։ Մենք չենք ճանաչում աշխարհը, ու ամենավատ բաներից մեկն էլ այն է, որ աշխարհը չճանաչելով հանդերձ ուզում ենք, որ աշխարհը քնի հենի մեր մասին մտածի։ Հա, ես թուրք, ամենից թուրք արտիստներից մեկն եմ։ Մենք ենք, որ պիտի մեր գործով, մեր գործունեությամբ, մեր մշակույթով, մեր տնտեսությամբ ցույց տանք, որ մենք կանք եւ դառնանք սուբյեկտ բարի իշխական իմաստով։ Բայց մի տեսակ վախ չեք նկատում, ես օրինակ վախ եմ նկատում, այն որ չիմացության վախը է լինում, հասարակության մեջ եմ դա նկատում, քաղաքական գործիչների մեջ էլ։ Երբ որ Հայաստանը ինչ որ մի համարցակ քայլ է անում, մեր դողերոց քանգնում բոլորի մոտ, ես ինչ արեցիք, ես բա հեսա այն մյուսը այն կասի, հենց այս կողմի վրա այս մյուսը այն կասի, չենք պատկերացնում, որ մենք ունենք պետություն ու մենք պետության քաղաքացի ենք, մենք վստահ չենք մի տեսակ մեզ վրա, որովհետև մեր հարցերը մենք չենք լուծել։ Իրականության մեջ նոր քայլ ենք, այսինքն նոր մուտք ենք գործում իսկական քաղաքականություն, որ մենք սուբյեկտ ենք, մեզ ասում են, այսինքն մենք պիտի որոշենք ինչ ենք անում, նախկինում որոշել են, մենք էլ առանցի պատասխանատվության, ուրեմն ասենք ինչ որ իրենք ասեն, հենց էլ մենք էլ մեր քեֆին լինենք, ինեն մեկ եթե հետո գանք մտենք լացենք, ասենք մեր շերեփը թղթից է, թղթից է, դե չի լինի, հիմա այդ չի, եւ այս բնականաբար նոր քայլ է, նոր քայլը միշտ իր հետ ունի մտահոգություններ, վախեր եւ այլն, բայց որոշակի ծնցումներ էլ կարող է հաղթարելու համար, ասենք մեր քաղաքական կառույցները, հասարակական կառույցները պիտի նվազագույնը պիտի լինեն, ասենք Հայաստանակենտրոն, ասենք իրենց հիմքը պիտի դա լինի, չլինի իրենց կրպանը, մարդ կա ասում է հայրենիք Հայաստանի իմ կրպանն է, ասենք ուղեղի մեջ դա է դրված, այդ չպի, եթե այդ եղավ, ես քո ասած բոլոր այս թերությունները կլուծվեն։ Ես մի այլ կողմից էլ եմ նայում սրան, տեսեք, ասենք հասարակական կազմակերպությունների դերն ու նշանակությունը բարձրացնելու համար ամենատարբեր ծրագրեր են բերվում, որ բայց այդ ծրագրերը մի քիչ ուրիշ բանի մասին են, էլի։ Էլի լավ է, կան նաև կազմակերպություններ, ովքեր թող հենց դրանք օգտագործելով իրենց գործունեությունը առաջտանեն, բազմաշերտ թող լինի, ոչ ոք չի ասում մի ուղղությամբ, հա, բայց ցած մի բան կա, կառավարիչները պետության, երբ որ ներկայացնում են պետական ռազմավարությունը, իմ կարծիքով այդ պետական ռազմավարության ամեն տողը մի երրորդ ժամկետում կլինի, հինգորդ ժամկետում, թե երկորդ, մեկորդ ժամկետում պետք է քննարկվի հասարակական կազմակերպությունների ղեկավարների հետ, համաձայնեցվի մի հատ, եթե ընդհանուր առմամբ ընդունելի է ՀԿ-ների կողմից, ՀԿ-ները իրենց հերթին արդեն այդ պետության պետական ռազմավարություն անկախ նրանից առաջարկողով դրոշակ դարձրած, իրենց պատին փակցրած, իրենց գործունեությունը պիտի ծավալեն արդեն այդ ուղղությամբ, մեկը մի քիչ այսպես կծավալի, մեկը մի քիչ այսպես, մեկը այսպես, բայց ուղղությունը պիտի լինի նույնը։ Իրականության մեջ այնիշ ուտասում ես, այս ռազմավարությունը համընդհանուր կերպով ասենք, հիմա խոսք եղավ այս կարկատնա ժողովից, Սփյուռքի եւ Հայաստանի հարաբերությունները ինչպես պիտի լինեն, ինչ ռազմավարություն ենք վարում, շատ կարևոր։ Այ հիմա գալիս ենք արդեն դրա իրականության մեջ, այս երկրորդ, ասենք, անգամ է, որ կարկատը ժողովը տեղի ունենում 2 տարուց հետո, եւ կարելի այսպես ասել, ֆորմատը նույնն էր, ինչ որ անցյալ անգամ էր, որոշակի տարբերություններով, այն ինչ որ կախված էր, ասենք, օնլայն տեղեկատվությունը շատ լավ էր, այսինքն զարգացած այդ բանը կար, եւ իմ կարծիքով այս ֆորմատը արդեն իրեն սպառում է, հաջորդ անգամվա գագաթնաժողովը պիտի լրիվ ունենա ուրիշ աշխատանքային ֆորմատ։ Իսկ ո՞ն էր աշխատանքային ֆորմատը, լուսաբանենք մեր
հերոստատի տողները։ Ես այստեղից մի հատ աշխատանքային ֆորմատ կարող եմ ասել, ինչ որ կար, եւ դա ասենք որպես, չասեմ որպես արդյունք, այլ միջոց, առաջին գագաթնաժողովի եւ երկրորդ գագաթնաժողովի տարբերություններից մեկը այն է, որ այսինքն այս երկու տարվա ընթացքում համենայն դեպս հիմնվեց հանձնակատարների ուրեմն ինստիտուտը, այսինքն յուրաքանչյուր երկիր ունենա մեկ կամ երկու, նայած երկրի մեծության ինչ կա, հանձնակատար, որը լինում է կապը Հայաստանի եւ Սփյուռքի։ Այսինքն տեղի ունեցել դա արդեն միջոց է, ոչ թե նպատակ, միջոց է, որ դու կարողանաս քայլերը տանես եւ այլն։ Մենք օրինակի համար կլոր սեղան ունեինք, ուրեմն պանելներից մի շուրջ 15-16 հանձնակատարներ ընտրվել են մեծ մասամբ Եվրոպայի տարբեր երկրներից, ոչ բոլոր տեղերից, հենց դերևս շատ գործ կա անելու այդ ուղությամբ, եւ այդտեղ ես այս միտքը արտահայտեցի, ասես ես 2-3 օրերի ընթացքին տասնյակ մարդիկ, 100-ի հասնող մարդիկ եկան, դասախոսեցին, խոսեցին, իրենց կարծիքն ասացին, իրենց խրատները տվեցին, իրենց փորձ ասացին, ու ամեն մեկը գնաց իր տունը, մնացել ենք մենք, ու մենք պիտանենք, գիտե՞ք, ես որ ասում եմ հաջորդ անգամ, այսինքն չպիտի հաջորդ անգամ, պիտի ուրիշ ֆորմատով լինի, այսինքն յուրաքանչյուր անհատ արդեն եթե հաջորդ անգամ մասնակցում է եւ գնում է իր տունը, իմանա իր անելիքը որն է, ըստ տեղի որոշումների։ Առաջարկով հանդես եկողներ կեն, օրինակ մի հին հետաքրքիր ցած պատմություն կա, որ թակավորը օգնական է ուզում իր համար, հրովարտակարծով մենք օգնական է պետք, ու դե գալիս են մարդիկ, մեկ այդ պայն հարցազրույցի ժամանակ քարավան է մի հատ անցնում, այս մեկին ասում է, այն ի՞նչ քարավան է, սա գնում է վազելով, հետ է գալիս, ասում է, դե ուղտերի քարավան է, այս ինչտեղից գնում է, այս ինչտեղը, երկրորդին էլի նույն է, երրորդը գնում, հետ է գալիս, ասում է, ուրեմն ուղտերի քարավան է, այսքան ուղտից է բաղկացած, այս ինչ բեռն է բարձած, այս ինչտեղը այսքան նստել հանգստացել են, այդքան սնում ու պարելնել ունեն, այս ինչտեղը հասնելու համար, ու մի խոսքով ինչքան կարա մարակրկիտ ներկայացումա, ում արդեն ընդունում է աշխատանքի։ Մենք միշտ սպասում ենք, որ մենք հրահանգեն, կամ չգիտես որտեղ, որ սենյակում պիտի այդ միտքը ծակի, որ գան ասեն, գիտեք ժողովուրդ ջան, սենց ենք աշխատում, ինչի համար, առաջարկ չկա, օրինակ Թավշյա հեղափոխությունից հետո վարչապետը մի մամուլի ասուլիսի ժամանակ, եթե չեմ սխալվում, խոսեց համաշխարհային աշխարհի հայերի կադրային բանկ ստեղծելու ունենալու մասին, հիանալի մի բան էր դա, որը որ ես վստահ եմ մեր Հայաստանը, չգիտեմ ինչ թռիշկային արագությամբ կարող էր առաջ տանել, եթե իհարկե նաև որոշակի կամավորներ ու նվիրված աշխատողներ լինեին, հետո դա դից մնաց, օրինակ այսօր մեկը եկել էր համագումարին, անկախ նրանից իրեն ասել են թե չէ, ու կար ասել, գիտեք ինչ, բանում, չգիտեմ, Հոլանդիայում մոտավորապես այսքան հայ է ապրում, այսքան երիտասարդ ուսանողներ կան, մոտավորապես այսքան սենսենսես մասնագետ, այսինչ այսինչ են գիտնական, այնինչ են աստղագետ, այնինչ են ֆուտբոլիստ, օրինակ այս ռեսուրսը ունենք Հոլանդիայում, ես էլ այն մեկի հետ երկու անգամ հանդիպել եմ, հնարավոր է ինչ որ բան ստանալ, այն մեկը մերժել է, ասել է իմ անունը չտակ ոչ մի տեղ, մի խոսքով, այսքան այսպես մտ ինչ որ մի բան տեղի ունեցել է նմանատիպ, աշխատանք որպես այդպես։ Այստեղ խնդիրը էս է, որ մենք մեզ մոտ, հայերի մոտ, անհատը որտեղ որ լինում է, ասենք ինքը տնտեսագետ է, գիտնական է կամ տնտեսավար է, ինչ որ կա, իր սեփական հաջողակ է, բայց այն խմբայինը, որ դու ասում ես, չի ստացվում, ցավոք, և այստեղ կարևոր է այդ խմբային աշխատանքը, խմբայինի կազմակերպելը։ Կարո՞ղ ջան, ցանկացած մարդու այսօր դուրսը որ հարցնենք, նույնը ասելու են, որ մեր մոտ խմբայինը չի, ու դեռ ոչ մեկ չի ասել, իսկ ինչն է խանգարում, մի հատ թղթի վրա տանք ինչն է խանգարում, ու եթե ընդունում ենք, որ սա խանգարում է մեզ ու խմբայինը լավ է, եկեք այ այս սրանց վրա աշխատենք, սկսած դպրոցական դասերակցությունից,
Շատ ճիշտ։ Որովհետև մենք չենք կարող հավեր ապրել համատեղ մի բան չանելով։ Պետության հարատեվությունը մեր հասարակության միջավայրի դրական կեցվածքի վրա է նաև հիմնված։ Շատ ճիշտ։ Դե ես հիմա արդեն ինձ սպիրկայի չեմ կարծում, որտեղ մի բոտ։ Դե քեզ այդպես չի վայլը, հա, ես հետ է։ Բայց էսենց ասենք, ասենք սպիրկի մեջ, այդ որ դու ասեցիր, ուսումնասիր, շատ կարևոր է և բարդ խնդիր չի, իրականության մեջ, բարդ թյուն չկա մեջը, նայմես ինչն է խանկարում և այլը։ Այսպես ասեմ, իմ կարծիքով, սփյուռքը ընդհանրապես կուսակցությունների տեղը չի, իմ մոտեցումն է միշտ էլ ասել եմ, կուսակցությունը խմբակային շահեր ունի և այդ խմբակային շահը պիտի գնա այդ երկրի մեջ նկատմամբ, որ ուրեմն ծրագիր ունի, հետո իրականացնի։ Սփյուռքի մեջ հասարակական կարիքները կարիք ունեն բարձր մակարդակով, նույնիսկ քաղաքական, բայց ոչ թե, ասենք քաղաքական, այս շատ կարևոր իմանալ քաղաքականի մասը ինչ են նում։ Կուսակցությունները, ես ուզում եմ նոր բան ասեմ այս ուղությամբ, որպեսի միտքը չընդհատվի, ես առաջարկում եմ կարճ դադար գնանք, վերադառնանք ու հանգիստ շարադրես ամբողջը, որովհետև սա շատ կարևոր խոսակցություն ա, չեմ ուզում կիսապնակ։ Կարճ դադար մեր եթերում։ Ինչ վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ, խոսում ենք սփյուռքում կուսակցական գործունեությունից, խնդրեմ։ Լավ, դրա նախորդեմ մի բանով, որ հետո կամ այդ կետին, որտեղ առնչություն ունի էլ։ Լսեք, ես որ ասում եմ շատ դժվար չի իրականության մեջ, բարդ չի խնդիրը, եթե ուսումնասիրում ենք սփյուռքը իր ամբողջությամբ, հիմնված է 4 կատեգորիաների վրա, 4 գործունեություն ունի, յուրաքանչյուր համայնք, ասենք երկիր ենք բռնում, այդտեղի հայությունը, չէ, անուն տնենք համայնք, ասենք Շվեդի համայնքը, Գերմանիային, Ֆրանսիային, Ամերիկային և այլը։ Առաջին քայլը մեր համանքային աշխատանքներն են, առաջին կապը, որ պիտի ունենաս, հայեր իրար հետ ինչ կապեր պիտի ունենան և այլը։ Ինչ ֆորմատով, ինչ նիստուկացով, ինչ բան։ Առաջին կետը դա է։ Երկրորդը, այս համայնքի կապը ապրող երկրի պետական օրգանների հետ, ինստիտուտների հետ, տեղական մարմինների հետ է, ինչ կապ ունես և այլը։ Երրորդը դառնում է միջ համայնքային, այս երկրի համայնք, հայկական համայնք է, միջ երկրի հայկական համայնք հետ ինչեր կարող է ունենա, և այլը, և վերջը, իհարկե ոչ իմաստով վերջինը, Հայաստան սփյուռք կապն է, որը արդեն այս բոլորին հիմքն է տալիս և այլ։ Այս 4 կատեգորիից դուրս սփյուռք անելիք չունի, ասենք չես կարող գտնել, ես չեմ գտել, իբր մեկը գտնի, չգիտեմ։ Հինգերորդ կապը ասես, դու գործել մշակութային միջոցառումներով և այլ։ Այդ արդեն մտնում է սրանց մեջ, այս սրանց մեջ է, ինչ որ ասես, այս 4-ի մեջ է մտնում, ուրեմն այս 4-ի համապատասխան դու պիտի ունենաս կառույց, արդեն որոշված է, մոդել պիտի ունենաս, չէ, հիմա սփյուռքի մեջ գոյություն ունեն տարբեր մոդելներ են էլ, մոդել կազմակերպելու համար մի բանը շատ կարևոր է, այս մոդելի համաձայն, որ մենք ասացինք, կուսակցություն իմաստ չի գտնում, կուսակցական աշխատանք, կուսակցությունները, ես եմ ասում, կուսակցությունները սփյուռքյան կյանքի մեջ ներդրված կառույցներ են։ Այո, համաձայն։ Հա, ներդրված կարծիքներ, լավ ու վատի մասին չեն խոսում, լավ կուսակցությունները, էլի նույնն է, հիմքը մենք բանով չենք խոսում, այսինքն աշխատում ենք գիտական վերլուծության ենթարկենք այս բանը, բայց դրան հակառակ եկեղեցին ներդրված չի, որտեղ եկեղեցին համընդհանուր համահայկական է, ասենք ունենք կետրոն է, Էջմիածին է, կարծում է, այն արդեն ուրիշ է, այն արդեն ուրիշ է, բայց հիմքով, այսինքն մի հատ համայնքի մեջ դու կարիք ունես եկեղեցու կամ եկեղեցական արարողություններ պիտի լինի, ուզեցուց այդ կառույցը պիտի լինի, դրա համար եմ ասում, որ համահայկական է, իսկ դրանից դուրս ուրեմն այս կառույցները մշակութային են, մարզական են և այլն, այսնանք գոյություն են, բայց այն ընդհանուր ռազմավարությունը, որ կծառայի Հայաստան սփյուռք, Հայաստանի զարգացման, սփյուռքի այդ ներուժը, այդքան որ ասում են ռեսուրսը կազմելու, այդ կազմակերպությունը դեռ չի կազմվել, չկա, պիտի լինի, առանցին ենք էլ, հսկայական ուժ ենք, այդ ուժի մի տոկոսն էլ կապված չէ Հայաստանի հետ կառույցով, կազմակերպչական օրենքով,
մտածում չէ, այն 99% սպասողական վիճակի մեջ հիմա, մանավանդ պատերազմից հետո, COVID-ից հետո եւ այլն։ Ինչ կարելի է անել։ Ես կարծում եմ, չեմ ուզում գնալ ավելի առաջ, ունեմ իմ մտածումը այդ ուղությամբ, այս հանձնակատարների ինստիտուտը, որ կազմվերը երկար պրպտումներից հետո, տարբեր մոդելներից հետո, համենայն դեպս որոշել է այս մոդելը եւ այս կարող է իմ կարծիքով ես խնդիրը վարչապետին էլ ասեցի, ուղղակիորեն խոսում եմ, ես կարող է աջակցել, օգնել այն ընդհանուրին հասնելու համար, որպես մեխանիզմ է ինքը կարծում է դրան հասնելու, եւ դեռևս տեղնգած կառույց չի, այսինքն շատ մենք որ քննարկում էինք իրար հետ, շատ հարցեր կան, որոնց պատասխանը դեռևս տրված չի, հարաբերությունները ինչպես պիտի լինի, ինչ ծրարի մեջ պիտի լինի, ասենք մենք այս հանձնակատարները իրենք հասարակական հիմունքով կազմված անհատներ են, պաշտոնյա չեն վարձատրվում, եւ իրենց ռեսուրսը իրենք են ստեղծում, առանցի որևէ մի ռեսուրսի։ Ես միշտ այդ հասարակական հիմունքներով չգիտեմ, այդտեղ շահագրգռվածության նաեւ խնդիրը կա, ասենք տեսեք, օրինակ այն միտքը կուսակցականների, դա ինչով է բան, այս կուսակցությունները, որ ներդրված են, այո, ներդրված են, իրենք էլ շատ դեպքերում համայնքից գողանում են կադրեր ու ռեսուրս, գողանում են բառացիորեն, որով հետ է ստեղծում են տպավորություն, թե հայկականության հետ կապի միջոցը կուսակցությունն է, որը չի կարելի։ Ես օրինակ կուսակցությունը նույնպես դրական միջոց պետության համար կնկալ էի, Հայաստանի Հանրապետության համար, եթե տվյալ կուսակցությունը իր մեջ ներառեր իր գործունեության միջավայրի ազգի ներկայացուցիչների, այսինքն օրինակ դաշնակցական Ֆրանսիայի բաննա, թե այդ կառույցի մեջ ֆրանսիացիներ կան, նույնիսկ գործունեությունը որպես կուսակցություն այդ երկրում արդեն խանգարում է, որովհետև փոխարենը համայնք կա, եւ այդ երկրի ծառը հատուկ ծառայություններին, պետական ապարատներին նույնպես դնում է մի հատ երկընտրանքի մեջ, այս ինչ են անում սրանք, ինչ են ուզում մեզանից, համայնք ունեն, եկեղեցին ունեն, կուսակցությունն էլ ունեն, մեջ նույնպես ֆրանսացի չկա, նպատակը որն է, պատճառը այդ որ դու ասում ես, այնքան հիմնական խնդիր է, որ կուսակցությունները տեսնենք որ երկրների մեջ գրանցված են թե չէ։ Այո։ Եթե գրանցվում ես որպես կուսակցություն, արդեն պարզ է, ինչ ծրագրի մեջ պիտի աշխատես։ Եթե դու գրանցվել ես Շվեդիայով, քո կանոնադրությունը պիտի բխի Շվեդիայի պետության շահերից։ Եթե չէ, կուսակցության իմաստ չունի, հասարակական կառույցի, եթե չէ, պետ ռեգիստրը չի են հաստատի։ Բայց այո, բայց ցավոք, քանի որ ասենք այդ կուսակցությունը նախքանս Թուրքիի մեջ լինել է, իրենք կուսակցությունն եղել, կառույցներ են ունեցել, բյուջեն ունեցել, ռեսուրսներ են ունեցել, նույն ռեսուրսներով եկել են Թուրք, եւ որովհետեւ կառույցունեն տիրացել են Թուրքին, եկեղեցին են եղել, հաճախ օգներ են, հաճախ միասին են եղել, եւ այդ որ դուք ասում եք, ամբողջ ռեսուրսը, հասարակական հասարակության ռեսուրսը իր ձեռքով է մատակ, այսինք տարածվել ուրիշ տեղ, ինչպես է տարածվել, այնպես որ Հայաստանի մեջ է 30 տարիների մեջ կատարվել է։ Մի երբեմն նաև հակառակ դեպքներ կա, երբ որ օրինակ դե դաշնակցականներ են, ինչի՞ եմ դաշնակցականը ասում, որովհետև դերևս ամենահամաստ բանն է կուսակցումն է, ասենք մարդիկ հնուց դաշնակցականներ են, կուսակցությունը սկի չգիտեն ինչ է, շատերը կան, ու երբ դաշնանով հիմա ես ասում ենք, որ ասում ենք իրենց համար խորտ ասում, բայց ես այդպես բան չեմ արել։ Հա։ Չէ, խոսքը ձեր մասին չի, խոսքը հենց կուսակցական գործունեություն ծավալողների մասին է, ընդ որում հնարավոր է դուք եք եղել, հետո է հայկական համայնք ձևավորվել այդտեղ, բայց միևնույն է, ինչ որ մի պահի ձեր ներուժը գողացվել է արտաքին այլ ուժերի կողմից, ու շատ հարցեր կա, որ եթե դուք նստեք թուղթ ու գրիչով հիմա
փորձեք շարել ու դրանց պատասխանները գտնել, դուք ձեզ բռնացնելու եք մի բանի վրա, որ ի՞նչ գործ ունեմ ես սոցիալ հետ։ Լավ, դաշնակցական ենք տնով տեղով 100 տարի, կարգ ես մնամ դաշնակցական։ Չէ, հիմա կանք այսպես ասենք էլ, եւ մենք խոսում ենք հավաքական շահի վերաբերյալ։ Հավաքական շահի գիտակցությունը շատ կարևոր է էլ։ Սփյուռքի մեջ այդ հավաքական շահի գիտակցությունը փոխվել է խմբակային շահի գիտակցության։ Դա բնական է, որովհետև հավաքական շահի բանը առաջնահերթ պետությունն է, իսկ սփյուռքը պետությունը չի։ Չի, բնականաբար այդ է դառնում է խմբակայինը, եւ այս առումով այն տարածայնությունները, որոնք սփյուռքի մեջ լինում են, հիմքը խմբակային շահն է այստեղ։ Եթե չէ, շատ հանգիստ կարելի համաձայնության հասնել։ Թող լինի խմբակային շահը, բայց այդ խմբակային շահը, այս ասը, կարելի է խրախուսական մեթոդ կիրառել։ Հա, որ այդ խմբակային շահը չհակասի հանրային շահին, որ ինչքան ինքը իր խմբակային շահը բարձր լինի ու ինքը կարողանա հասնի այդ կետին, այդքան պետությանը օգուտ է։ Այ սենց մի բան, որ չհակասի, հա, կարող է։ Հիմա խնդիրը դա է, այսինքն ես օրինակի համար որպես, ասենք, Շվեդիայի հանձնակատար, ասում եմ, բոլորի հետ ինչ կարուսներ կան Շվեդիայի մեջ եւ այլն, իրենց հետ պիտի շփվեմ, իրենց հետ նստենք, գլուխ գլխի տնենք, տեսնենք ինչ կարող ենք անել, այսինքն խնդիրը մենք չենք տնում մասնատված կերպով լինի, այդ չի, այդ լուծում չի։ Եվ հուսով եմ, որ համենայն դեպս առնվազն գոնե հիմա կան, ասենք, շուրջ 15-16 հանձնակատարներ ընտրվել են, մենք անընդհատ շփման մեջ պիտենք, ես երկրում ինչ անցնում, այստեղ ինչ անցնում, խելքերքի տանք, միմյանց փորձը ուրեմն փոխանակենք, փորձի փոխանակություն լինի, և կարողանանք դժվարությունները հարթել և առաջ գնալ, ասենք, դժվարությունները շատ կան, ասենք, հարցերից մեկը, կարող է սա լինի, որ դեսպանատների հետ ինչ հարաբերություններ պիտի ունենանք, սա շատ կարևոր հարց է, խնդիր է, այսինքն յուրաքանչյուրը պիտի իմանա իր աշխատանքի ծիրը, ինչպես պիտի կարողանան համագործակցել, ինչը սա արդեն աշխատանքի մեջ, չեմ ուզում խորանալ դրա մեջ, բայց ինչքան որ աշխատես, այնքան դու կհանդիպես դժվարությունների, որոնք պետք է լուծվեն։ Իսկ սփյուռքի կարևոր խնդիրներից մեկը, որը սփյուռքին կկապի Հայաստանի հետ, իհարկե ներկա պայմանների մեջ ամենից կարևորը ուրեմն անվտանգության խնդիրն է, և մենք բոլորս պիտի մեկ ձայն, որպես մեկ ձայն թշնամու դիմաց կանգնենք, ոչ թե առիթ տանք թշնամուն, որ ինքը մեզի քարկոծի, օգտվի մեր սխալ քայլերից և այլն, մեկ ճակատով պետք է դիմակայել, ուզում է արևմուտք լինի, ուզում է արևելք լինի, ուզում է թուրք լինի, ուզում է ադրբեջան։ Բայց դրան մի տեսակ չեն վհատեցնում երբեմն ներքաղաքական որոշ կեղծ ցնցումները, օրինակ, հա, հասարակ բան ասեմ, շատ հասարակ օրինակ եմ բերում, կարելի ավելի սուր ու կոպիտ բարդ օրինակներ էլ բերել, օրինակ, Սփյուռքում ապրող մարդը, ով կամավոր հիմունքներով իր գործից, իր կյանքից, իր ընտանիքից կտրած, աշխատում է նաև այս ամեն ինչի մեջ, հետո տեսնում է Հայաստանի ներսում հեռուստատեսություններ կան, ովքեր երբ խոսում են Ալիևից, դնում են միացին շատ բան նկար, ադրբեջանական պարզ դրոշը ծածանվող, երբ որ խոսում են, թե կոս ընդիմադիր բաներ են, երբ որ խոսում են վարչապետից, նույն կոնտեստի մեջ, դնում են միատ մեզ բռնցրած նկար, որ չի լինում, եռագույնն էլ ես իմ, լինում է հետևը, թե չէ, ասենք, այս տեսարանը, Սփյուռքում ապրում, ասենք, մեկ 5-10 կտեսնի, չէ 11-րդ կասի, այս էր ցավը տանեմ, քտների տակ ես, հարցը չեք կարում լուծեք, 7000 կիլոմետր ենքում ինձանից ի՞նչ եք ուզում։ Սրա հիմնական նպատակ, որ ես գործանում են, թե Հայաստանում, թե Սփյուռքում ժողովրդին անտարբեր դարձնելն է, ինչքան ժողովուրդը անտարբեր լինի, իրենք հասնեն իրեն շահել, սա է։ Դա 4 տարի առաջվանից երևում էր, ու դրա մասին միշտ ասում։ Բայց բարեպախտաբար ես կարող եմ ասեմ, այնպես չի, որ մեր հասարակությունը թե Սփյուռքում, թե Հայաստանում չի գիտակցում, շատ լավ գիտակցում է, նույնիսկ բնազդով է գիտակցում, չասենք գիտականորեն, բնազդով գիտակցում է, և չի ընթառաջում դրանց, բայց այնքան մթնոլորտը
շաղախված է կեղծ թունավոր մանով, որ դա ուզես չուզես ազդում է մարդու վրա, եւ այդ ուրեմն այդ սպասողական վիճակը մի սպասողական վիճակի մեջ է դնում հասարակությանը, սփյուռքի մեջ էլ նույնն է։ Հիմա սփյուռքին ներգրավելու համար հայաստանյան կյանքի մեջ, եւ թե իրեն որպես հայ, որ ուզում է իր զարգացնի համայնքը, շատ կարեւոր է կրթությունն ու մշակույթը եւ լեզուն, դպրոցը։ Ինձ ես որ եկել եմ, ամեն ինչ կարևոր կետերից մեկը այն է, որ Հայաստանը որ կարող է անի որպես պետություն, ուրեմն կրթությունը, դպրոցը, դրա համար պետք է մոդել ստեղծի սփյուռքի համար։ Հիմա տասակիրք է, օնլայն դասընթացը, միջայլոց օնլայն դասընթացը, էլեկտրոնային ուսուցումն էլ է զարգանում, այսինքն ծրագրով այն ժամանակ այդ խնդիրը կար, ես կարող եմ անձնական օրինակից բերել ու շատ տհաճ միջադեպերի միջայլոց, ես Նիդերլանդներից երբ որ վերադարձա, խնդիր կար այնտեղ, փոխանցել էին ինձ, որ իրենց Հայաստանում գործածվող հայերենով դասագրքեր են պետք, իրենք ստիպված են լինում Ֆրանսիայի համայնքից վերցնել դասագրքեր, բայց դա արևմտահայերենով, իսկ Նիդերլանդներում հիմնականում նոր եկած հայերեն էլի, որպեսզի դպրոցները գործարկի մեջ դնեն, շատ ուսուցիչներ կամավոր էին, կիլոմետրերով ճանապարհ գնում, գալիս իրենց գրպանից ծախսելով փառք ու պատիվ իրենց, որ գոնե մի քանի երեխա հայոց լեզվի հետ կապած բան։ Ու դասագրքերի խնդիր ունեին այբենարանների նախ եւ առաջ։ Ես եկա դեռ 2000 Քոչեյան Ռոբերտի ժամանակներին։ Եկել եմ, ուր հետաքրքրվել եմ, Հակոբ Մեղապար տպարանում 27000 տպականակ էր տպագրվում տարեկան, որից 5000-ը պադոնների վրա փտում էր, բոլբոստում էր, փտում էր, ասում եմ լավ, 1000 հատ այբենարանը անում էր $1000, մի հատը մի դոլար էր, այդ սևով տպագրվածը, պետականը ավելի է ժաներ, ասում եմ եկեք սենց անենք էլի, ամոթ այդ մարդկանց ասեմ $1000 ուղարկեք, ես գրքերը վերցնեմ, մի հատ էլ հլը ճանապարհի տոննայից ավել բան անում էլի, այն վաղ ժամանակ թանկ էր ավելի, Եվրոպայի հետ հլը կապերը ուրիշ էր, մի կիլոն 30 եվրո էր, $30,000 մենակ պիտի տանք փոխը, ասում էս սախ խնդրի մեջ անհարմար է էլի մի հատ էլ $1000 ասենք գրքի փող տվեք, եկեք կլինի վերցնեմ, ինձ պեչին նորը տաք, ես այն փտողը վերցնեմ, հատ-հատ կռեստավրացնեմ, կմաքրեմ, կդնեմ, սա գոնե ուղարկենք, թող այնտեղ երեխեքը, գիտեք ինչ պատասխան եմ ես ստացել համապատասխան վայրից, մխի սփյուռքը հայերի փողերը պրծել, $1000 էլի չեն կարում տան առնեն, այն մոտեցում տեսեք, ես ամաչել եմ դա ասեմ այնտեղ ու չեմ ասել, հիմա եմ 20 տարի անց եմ ասում, ամաչել եմ ասեմ, որ ստեղծել եմ ուրիշ խնդիրներ արհեստական, ասել եմ այդ պատճառով ես չեմ կարող էլի, ստել եմ, հասկանում եմ, հասկանում, ոչ ասեմ, ասեմ գնացել եմ պետության ներկայացուցիչի մոտ, ասում եմ, ասենք ես ավել լավ մենակ ես խայտառակվեի, քան իմ պետությունը խայտառակվեր, թեկուզ ուրիշ հայի առաջ։ Դե ճիշտ է, իրականության մեջ հիմա այս անգամվա կակատը ժողովից հետո հարցերից մեկը, որ շատ կարևորություն տրվեց, դա հենց ԿԳՄՍ-ի նախարարի ելույթներն էր և աշխատանքները, որ տարվում են, այսինքն որոշակի օրեն ծրագիր մշակված է, չեմ ասում վերջնականի և այլը, շատ դեռևս մշակել է, բայց այդ ուղղությամբ, այսինքն կարևորությունը տրվեց, որ ինչ ձևով կարելի է այնտեղ ուրեմն սփյուռքի մեր երիտասարդների, մեր երեխեքին, գոնե հայերենը սովորեն, մեծ ծրագիր լինի, նույն կարևոր կետերից մեկն է իրականության մեջ, հաջորդը այն է, որ ես հենց ինչպես որ ասեցի նոր սերունդ ունի, բայց եթե չեմ սխալվում, այդ ծրագիր արդեն մի քանի ամիս է աշխատում են դրա վրա, որովհետև ես նախաձեռնողներից մեկի ժամանակ ասեմ, կա հետ ուղղությամբ, բայց այդ պիտի տարածվի ամենտեղ, շատերը տեղյակ չեն, շատերը չգիտեն ինչպես պիտի լինի, ասենք հիմա ես հանձնակատարների պարտականությունից մեկը այն կլինի, որ ուղղակիորեն կապեն մշակույթի նախարարի, ես նախարարի հետ հանդիպեցի, կարճ ասացի, հանդիպում եմ, ընտրում, տարբեր հարցեր կան, որ պիտի ասեմ մեկ իմ գրքի վերաբերյալ, որ ինչ եք անում, ես կարած աշխատել եմ եւ այլը, մեկը հենց կրթական էս գրքերի եւ սիստեմի վերաբերյալ, բայց չեմ ուզում մոռանալ նաեւ մի բան, որ ամեն ինչ երկու կողմ ունի, ես ուզում եմ այսօր խոսքս ուղղում եմ սփյուռքի մեր հայրենակիցներին, որ իրենց երեխաներին
իրենք է որ պիտի քաջալերեն հայկական դպրոց գնան, շապատորիա դպրոցն է, Կիրակնորիա դպրոցն է, ինչ ձևը որ կա եւ այլն։ Որտեւ այդ աշակերտը ասում է, ես շապատ կամ Կիրակի իմ արձակորն է եւ ուզում ազատ լինել։ Կամ ոչ, ազատ չէ, ծնողը շատ հանգիստ է, որ ես աշակերտ ես երեխին տնում է շապատ օրը տնում է պիանոյի, Կիրակի օրը տնում է մարզանքի, այսինչի են ուզում տնում է, դե հայրենի համար տեղ չի մնում։ Հետո ես մեր հարգելի, սիրելի իմ ընկերները, իմ գործընկերները, սպիտակ մեր մարդիկ հայրը պատրվակ են բերում, ասում երեխեն չի ուզում, էլ ինչ անեմ, միշտ ինքն է չի ուզում, ասում ես էլ առավոտ Կիրակի օրը արթնանամ, դպրոց տանեմ, ասեմ չի լինի։ Թողեք այս առաջնային լինի, մի տարի, երկու տարի, գոնե այս երեխեն հայերեն կսովորի, հայերեն տարաճանաչ կլինի, հետո հետ… Գոնե լեզվամտածությունը մեջ դրվի, հետո կզարգանա, հետո ուզում կզարգանա։ Ես գիտեմ, դժվար է, այս ամենից դժվար կետերից մեկն է, հա, բայց այս հաղթահարվի մնացած գիրքը, մեթոդը, դրան կա, տեղը կա, կլուծվի, բայց ուզում եմ ասեմ, որ չալարեն, չծուլանան, չասեն ավելորդը, ավելորդ չի, շատ տեղից շատ դեգրադացվել ենք, մենք արհեստականորեն մեզ դեգրադացման տարել են որպես ժողովուրդ, որպես ազգ, արհեստականորեն տարել են դեգրադացման մի քանի հարյուր տարի Օսմանյան կայսրության տակ, մի քանի տասնամյակ այլ կայսրության տակ, մի 30 տարի այլ կայսրությունների ներկայացուցիչների։ Ես մի օրինակ ասեմ դրա համար, եթե առիթ կա, կարճ մեծ ժամանակ, ասեմ 6-700 տարի է մենք այս կայսրությունների հպատակ ենք եղել, չէ՞, եւ մեզի սովորեցրել են խոնարհեցու ապրեցու մեր մեծերը, եկեղեցուց բռնած միջև իշխաններին, այս կայսրությունները ասել են, դուք ինչ ուզում եք ժողովրդի հետ արեք, միայն իրենց ասեք, խոնարհվեն մեր նկատմամբ, մեզ նկատմամբ, և դուք ազատ եք, մարդը տեսել է, ամեն ինչ կարող է անի, կարող է հարստանա, կարող է ժողովրդի գլխի խփի, կարող է ես անի, և պատասխանատվությունը չունի, ամենից լավ օրինակը Արցախն է, Արցախի 30 տարվա ղեկավարությունը ասում, հանք ունեցել են, հարստություն ունեցել են, Սփյուռքից հասել են, պետությունը իրենց ուղտները ամեն ինչ տվել են, իրենք այդ ժողովրդին ինչպես ուզեցել են, շարժվել են իրենց նկատմամբ, ինչ որ ժողովրդի համոզել են ժողովրդին, որ իրենց պետք է այս ջուրը ու իրենք նվեր են տալիս այդ ջուրը, եւ պատասխանատվություն չեն ունեցել, դե Հայաստանը կխոսի մեր փոխարեն, Ռուսաստանը կգա Թուրքերից կառնի ու մեր ազատությունը կտա, մենք էլ կարճ պատասխանատվություն չունենք, հենց որ եկա մի շաբաթվա ընթացքում պատասխանատվություն իրենք ասեցին, բնե ստորագրեցին եւ Արցախը հանձնեցին, այդ պատասխանատվությունն է, որ հիմա պիտի մենք ունենանք, եւ որ պատասխանատվության զգացում ունենանք, պետություն կլինենք, հիմա այդ ճանապարհին ենք եւ անպայման գաղթենք ու հաջողության կհասնենք, եւ վարչապետի ասած խոսքերը, որ մեզ կայսրություններն են սովորեցրել, այո, պատմությունը լինում, բայց իրականում հայրենասիրությունը լրիվ ուրիշ բան է, այստեղ բավականին տեղին է, չնայած շատ ուժեր որոշակի ծաղրանքով էին փորձում մոտենալ, դե ոչինչ չհասկանալու կարճ դիտա հորիզոն ունենալուց է, ուղղակի խնդիր է, ասենք ես ասեմ, հայրենասերը մի մարդ չունի, գնա գործեր, արա հանգիստ մարդ, ժողովուրդը, հասարակությունը կիմանա ով ինչ անում, ինչ չի անում, ամեն ինչ լավ է լինելու։ Մեր եթերը վաղուց ավարտին է մոտեցել, բայց նոր թեմաներ էր բացվում, կուզեի ամեն ուղղությամբ երկար դեռ խոսենք, երկար ժամանակ եք լինելու Հայաստանում, այստեղ եմ տերևս, այո, տեսնենք, եթե հնարավոր լինի ու հեռուստադիտողների ռեակցիան այդ հաշվառությունը հնարավոր է, հա, մի հատ էլ գեղեցիկ շփում ունենանք ամեն դեպքում, շնորհակալություն, ես գեղեցիկ զրույցի համար, ցնցեզնից եւ ձեր հանդիսատեսից, լսարանից եւ բոլոր մեր հայրենակիցներից, որ լսում եք, եթերում ազատ շփումներ, կհանդիպենք։